Ուրեմն սրանից հետո ես ձեզ կասեմ Հայաստան։ Ինչի՞։ Որովհետև ձեր արտաքին պարկն էլ է օրորի աճում։ Մենք զանգենք մեր հրազդանցի հայտնիներին ու բարամ փողսեն։ Մենակ հրազդանցիները կարելի է մեծ լույսերը չտեսնեն։ Ո՞վ եք դուք։ Հրազդանցի վարուժ դու կարող, հանդամալցի։ Միկրոից եմ։ Ուրախ եմ ծաղիկ ջան, բայց ոչ իվանով չեմ կարող դուց մի աղավոր վիճակ է։ Հեչ լավ բան չասի։ Այսօր երեկո են կարող են քաղաքից դուրս փոխվել մի բան խմել, հա։ Ասեք, ասեք ճակտակ թեյերը։ Ամենահետաքրքիր պահին պետք է գովաստան։ Սրանից հետո կտրուկ որոշումներ կայացնելուց առաջ ինձ անպայման տեղյակ պահի։ Համաձայն եմ։ Ապրես։ Դուք հիմա պետք է միասնական լինեք, ոչ թե փառանձե մի ութագուհու նման։ Հա։ Իսկ դուք ինչ կասեք հրազդան գետի վտակներ։ Նույն ֆլոմասերի անունը ո՞նց էր։ Ինֆլուենսեր։ Ո՞վ դու խելար չէ, կայ ձեր ցավը տանում է 1000 դոլար է խեք թողե գրքի մեջ գնաց։ Աշխատում։ Դա մի քիչ ճուկում է, դեկո աշխատում։ Մեզ բարյախուշի։ Ստոպ։ Ես Միքայելյանի կոստյումներն են այսօր կտանեք քիմա քրման։ Այդ ոնց որ ինչ մեծ հակներով։ Հա, պապ ջան, մի քիչ մեծ են կարել, որ մյուս տարի էլ հակնենք, էլի։ Գիտեք օգնելը որնա։ Չխանդարել է։ Այդ լրիվ թեմայի մեջ է։ Դու չէ։ Ած հապը։ Պապ, զանգեմ, պապ։ Տալիս եմ ձեզ կես ժամ ժամանակ, որ ես հարցը լուծած լինեք։ Մամա ջան, արա ես ի՞նչ օր եմ գա։ Դուք գիտեք ով է Ուսեյն Բոլտը։ Ժամայկացի ատլետ։ Համարվում է աշխարհի ամենաարագ մարդը։ Օխլյուս մինուս 23։ Յուրաքանչյուր չորեքշաբթի եւ ուրբաթ 21:30-ին շնթի եթերում։